Ատելո AM համակարգն ունի անշարժ գույքի վարձակալության և օրավարձով տրվող հայտարարությունների համար նախատեսված ամրագրման օրացույց, որից օգտվելու համար տեսնենք ինչ քայլեր է անհրաժեշտ։ Նախ պետք է մուտք գործենք մեր էջ, դրա համար գնալով այստեղ պետք է հավաքենք մեր լոգին պասվորդը։ Բացվում է մեր անձնական էջը, այդտեղ «Իմ հայտարարությունները» բաժնում կտեսնենք մեր հայտարարությունների ցանկը, որտեղ օրավարձով հայտարարությունների դիմաց կտեսնենք օրացույցի այս նշանը։ Դրա վրա սեղմելով կգնանք համապատասխան էջը, ամրագրումների օրացույց էջը, որտեղ մենք կտեսնենք ամրագրված օրերը, մեր կողմից ամրագրված օրերը, ամրագրումների հարցումները, եթե այդպիսիք կան, և այստեղ կարող ենք արդեն կառավարել այդ ամենը։ Կարող ենք նոր ամրագրումներ ավելացնել այստեղից, կարող ենք այստեղ միացնել կամ անջատել այս մեր օրացույցը գլխավոր էջում հայտարարության։ Եվ աջ կողմում տեսնում ենք արդեն պատմությունը ամրագրումների, ինչպես նաև տվյալ ամսում եկամուտի քանակը, հասանելի օրերը, պատվերների քանակը և եկամուտը ընդհանուր։ Դա բոլոր ամիսների համար մենք կարող ենք այստեղ հետ և առաջ տալով տեսնել։ Ունենք նաև փոխել գինը հատուկ օրերի համար։ Եթե շաբաթ կամ կիրակի կամ ինչ-որ նախընտրած օրեր կա, որոնց գինը պետք է փոխվի օրավարձի դեպքում, ապա կարող ենք դա կատարել այստեղ, նշելով օրացույցի վրա այդ օրերը և այստեղ տեղադրելով համապատասխան գինը և փոփոխելով դա։ Եվ մեր օրացույցի վրա, ինչպես նաև գլխավոր էջում, դա կերևա կապույտ գույնով։ Գնանք գլխավոր այդ հայտարարության էջը և տեսնենք։ Ահա, այստեղ, քանի որ միացրած է մեր ամրագրումների օրացույցը, մենք տեսնում ենք թե կապույտը, թե այստեղ զբաղված օրերը։ Եվ կարող ենք կատարել ամրագրում այստեղից նորովի։ Այս մասին մյուս վիդեոներում։